Հավարված նրանում, որ շատ հանգիստ ամեն ինչը օրինական դաշտում առաջ է գնում։ Ես չեմ տեսնում, անկախ նրանից, որ որոշ մարդիկ գուցե փորձում են այլ երանգներ տալ, բայց կարծես թե գործի քննությունը նորմալ գնում է։ Վկան փաստորեն այսօր իր ցուցմունքում ասած նախաքննական ցուցմունքում հակասություններ կային այսօրվա տված ցուցմունքի հետ եւ ասաց իր խոսքում այսօրվա որ իրեն տարել են մեքենայով իր ընկերոջ տնից տարել են քնչական վարչություն ձեզ համար առնվազն հասկանալի է թե ինչու որ ցուցմունք վերցնել ինչու շատ դուք նորմալ եք համարում որ 3 հոգի կարող են գնալ տնից իսկ ինչու ոչ Ձեր համար հավատքն էի շնչել, եթե գային ձեզ ուղակի ասեին, որ գնում ենք քնչական կոմիտե, հաստատ թե ներկայացնելու։ Մի հա։ Ամեն ինչ նորմալ է գնացել։ Ինչու է իզուր տեղը նոր բաներ փորձում գտնել դրա մեջ։ Մարդը պետք էր ցուցմունք տալ, եկել վերցել, տարել են։ Վերջացավ գնաց։ Դա նորմալ պրակտիկա է։ Նորմալ է դա։ Պարոն Ասլանյան, իսկ որ ասում եք փորձում են ուրիշ ենթատեքստ տալ, ինչի մասն է խոսքը։ Չի կարելի եղածը ուրիշ հողի վրա ներկայացնել։ Ինչ եք ուզում։ Քննությունը գնում է, նորմալ գնում է, կգա ժամանակը, ամեն ինչ նորմալ կլինի։ Եվ պարոն Ասլանյան, եթե ուրիշ հարցեր տակ, արդեն չեմ պատասխանի։ Այսինքն մանիպուլյացիոն հարցեր մի տվեք։ Եթե դուք իրականությունն եք ուզում, ես ձեզ կարող եմ ասել ինչի ինչոց։ Քննությունը գնում է, թող քննությունը գնա։